Ինչ եք կարծում, Փաշինյանը կարող է խաղաղություն բերել երկրին։ Չէ, ես ոչ մի հույս իր հետ չեմ կապում։ Ոչ մի լավ հույս։ Առավել եւս, եթե ազգակործան քաղաքականություն չտանենք։ Ոչ։ Ոչ։ Это Զանգեզուրը դատամարտ է։ Բա Զանգեզուրին դու շիկալու, Զանգեզուրան։ Դա ասեմ քեզ գիտես։ Ուզում Ավորյանից ուզում ես եղի, ես պրյամա ասող մարդ եմ։ Դեռ ինչ այնց բռնեն տանեն դատե, նստել էլ ենք, էլի հերիք ա, բոլը։ Երբեք։ Ինչի։ Անհնարին է դա։ Ոչ։ Դավաճան մարդից երբեք չհավատաս, որ խաղաղություն կլինի։ Չգիտեմ։ Չէ։ Կյանքում չհավատաս։ Նա մեջ էլ թուրքի բեկ է, էլի խառոտ է, դրա համար չի։ Չեմ անում, չգիտեմ ես։ Եթե Ես մինակ ես չեմ, էլ աղշակ պետք է համաձայն որ խաղաղություն բերեն։ Թող բերեն։ Հևեր ռուզիկ ասել սուտ է։ Մեր Մկրտչյան որ ասել է։ Փաշինյան խոսում է, ինքը ասում է սուտ է։ Ինչ է ինքը ասում է սուտ է։ Ոչ ժողովրդի աչքերն է փակում։